Սիրելի հայրենակիցներ, 17 տարի աշխատում եմ հեռուստատեսությունում, դեկտեմբերի 31-ին երեկոյան գնում եմ նոր հասնում եմ տուն, հունվարի 1-ին արդեն աշխատանք եմ։ Ճիշտ ասած, այս քննարկումը լսելով եկել անդրադարձա, թե ինչի մասին է խոսքը։ Սիրելի հայրենակիցներ, ներողություն եմ խնդրում, ներողություն, որ կառավարությունը այս ձևի օրինագիծ է բերել, երկար քննարկվում է։ Որովհետև երբ որ խոսում ենք տոների մասին, մի պահ մտածեցի, լավ, այս տարի նոր տարին մեկին կվերջանա, երկուսին կվերջանա, մի պահ անդրադարձեք, անցած տարի նոր տարին քանի հոգես տոնական սեղանի շուրջ նստել և քանիսն է եղել երաբլուրում, այս տարի քանի հոգի է սիրտ ունենալու նոր տարի նշելու, մի պահ անդրադարձեք, որ մեր երկրում տոները գողացել են այլևս։ Մեր երկրում մենք մայիսի 9-ը չենք նշում արդեն, կամ սրտով չենք նշում մայիսի 9-ը, մենք տասնամյակներ շարունակ երատոն էինք ասում, հիմա էլ չունենք այդ երատոնը։ Հունվարին բանակի օրն է, հիշեք անցած տարի բանակի օրը ոնց էինք նշում։ Սեպտեմբերի 21 կար, հիշում եք, երկիրը բաժանվեց երկու մասի, ժողովուրդ և հրապարակում նստած ինչ-որ համերգ լսողներ, որ կապ չուներ ժողովրդի հետ։ Եվ անկեղծ ասած, մի քիչ էլ անիմաստ էր քննարկումը, որովհետև նոր տարին գողացան, սեպտեմբեր 21-ը, մայիսի 9-ը ու շատ-շատ տոներ։ Բայց վերջում մի բան ամեն դեպքում ասեմ, մեր Հայաստանի Հանրապետության քուրդ հայրենակիցների Նովրուզը և Եզդի համայնքի Մալակետ հաուսի մասին էլ կարելի է մտածել, իրենց նոր տարին դեկտեմբերի 31-ին չէ, մարտին է և ապրիլին է, շնորհակալ եմ։